Արի, ի՞նչ է պանում է։ Իկո ջան, ի՞նչ որ պապազա, չի՞ ես է մեր պապու համար։ Ոդամավ։ Արտասավին ես ի՞նչ է մեր պապին։ Իտիկ մոտ տարի ենք հետամ, ծորին ու գարի, չէ վախենար չտրծես, ես չէ ու սպրնեմ կեզ։ Վայ ապես, բանիկ ջան, եսի կեզ։ Հիմա ի՞նչ ենք անել։ Լա պացեք դեսեք տարած, մեր պապին ինչ է պիրեց զիվ, այդ։ Լա վճարովի է, տենանք ինչքան փախտանք։ Տիգրան, ես ենք իր քաց, տիգրան ուղջ ապտեղ կեր սկոչ նյալ Իսկանդեր Հացեք դե շնորհակալություն հայտնեք ձմեր պապուց Ձմեր պապի ջան քնի ես Ինչ եք ուզել եք ինչ ջիպերը Ես դուք ասում եք